Ընտրություններից անմիջապես հետո իշխանությունը որոշեց, որ թանկացնի ակցիզային հարկը։ Արդյունքում ծխախոտը, ալկոհոլը և վառելիքը թանկանում են։ Սպասելի՞ էր։ Չէի սպասում, չէ։ Ես լավ բան էի սպասում, չեղավ։ Սպասում ենք, որ Հայաստանը կլի շնորհքով, չեղավ։ Աշխատանք չեն տալի, չեն աշխատում ժողովուրդը, գործ չկա, հələ թանկությունն էլ գնում ա մեջ։ Չէ, չէինք սպասում։ Չգիտեմ, ոնց պետք ա լինի, բայց մի բան պետք ա ձեռնարկեն, որ ամեն ինչ լավ լինի ժողովրդի համար։ Ինձ թվում ա, չէ, մեծ սխալ կանի։ Էսքան բանից հետո մարդկանց էդ, ոնց որ ասեց, քվեն տալիս են, որ вообще կործանվեն, что ли։ Հա, չէ, քույրիկ ջան։ Ինձ թվում ա, չպետք ա անեն։ Պետք է մարդկանց դրության մեջ էլ մի քիչ մտնեն։ Աշխատելու տեղ չկա, բան չկա, վերջը վերջով էդքան թանկացնելով որտի կհասնի։ Մեր տեղական ապրանքը, նրանք իրանք չունեն թանկացնեն։ Հա, այն դրսից որը որ գալիս ա, պարզ ա, դե թանկացնում են, ստեղ պետք է թանկացնեն։ Էդ պարզ ա։ Հետո ասում են, էդ պարգևավճարներ են տալի, բաներ են անում, բայց թոշակառուի 1000 դրամն է նրանց աչքին երևում ա, դա ինձ թվում ա շատ սխալ ա։ Գները շատ ա թանկացել, շուկան շատ ա թանկացել։ Այն ընդունած նույնիսկ այսօր, երբ որ մեր պամիդորը, վարուգը չեն գա, չեն Ռուսաստան չի գնում, էլի թանկանում ա ավտոմատ։ Փոխանակ էժանանա, որ քանզի նրանք չեն տանում, մնում ա փչանալու ա։ Ճիշտ ա, թե չէ, չասեմ։ Անպայման։ Ամեն ինչ է թանկանալու։ Էլի ա թանկանալու։ Էլի ա թանկանալու։ Ինչի, բայց ընտրություն եղավ, չարժե՞ր մի քիչ իրան զսպել։ Դե լավ ծախսեր այլ վերջը որ դեր ինչ օդից։ Այդ գումարը էլ այդ օդից եկավ։ Վերջը թոշակ ավելացավ։ Սաղ պետության գրպանին զոռ ավել։ Պապիրոս մինչև 2500 մանեթ թանկանալու, թանկանալու ա գինը։ Այդ գները դի, ուրիշ գին չդի։ Բոլորը թանկանում։ Այն որ առել են եկել մի մանեթով, երկու մանեթ, մի 4-5 մանեթով է սառում։ Մեր միրգը ինչ կան գինը թանկանում։ Այն հասարակ շլուրը, որ 300 դրամ է, սա 1700 դրամ ա կիլոն։ Կիլոն 1700 դրամ, ով ասա։ Այն դեպքը, որ մի հիվանդանոցները մինչև այդ ձրի էր բուժումը, չէ՞։ Հիմա են արան փողով։ Ընտրությունը պրծած արդեն փողով։